սիրելի եղբայրներ, սիրելի քույրեր, սիրելի հայրեր, մայրեր, ծնողներ, սիրելի երիտասարդություն, սիրելի ժողովուրդ, բարև ձեզ, բարև! Ես քաղաքական գործից չեմ, վերլուծաբան չեմ, և ինձ դժվար է քաղաքական վերլուծություններ անել, դա պետք է թողնել քաղաքական գործիչներին, մասնագետներին, պրոֆեսիոնալներին, ամենասարսափելին և դժբախտաբերը, երբ արվեստի մարդը սկսում է քաղաքականության զբաղվել և հակառակը քաղաքական գործիչ արվեստով, սա իմ գործը չի։ Բայց ես ուզում եմ սրտանց, որպես մարդ, որպես հայ մարդ, սրտիս խոսքը ուղղել ձեզ։ Շատերի պես ես էլ, անկեղծ եմ ասում, ոչ մի թաքցնելու բան չունեմ։ Ես չէի հավատում, որ այսպիսի շարժում կստեղծվի։ Շատերի պես ես էլ մտածել եմ, որ ժողովուրդն արդեն անտարբեր է, հուսահատ, ոչնչի չի հավատում, չի մասնակցելու ընտրություններին, վախեցած է անտարբեր։ Ես ուղղակի ինձ մխիթարում էի այն մտքով, որ հայկական ձմեռը, որ կանխատեսում էինք բոլորս, իր պասիվությամբ գոնե ավելի լավ է, քան արաբական գարունը, որը արաբական գարունը, որ տեսակ, թե ինչ փորձանքներ բերեց այսօր արաբ ժողովուրդների գլխին, հանուն նրանց իսկ երջանկության։ Բայց տեղի ունեցավ մի շատ անսպասելի բան։ Մեր ժողովուրդը, որը ինքն իր համար դեր իրեն անճանաչելի է չճանաչված, նորից ոտքի կանգնեց, նորից միգուցե բնազդաբար, ենթագիտակ ցորեն, չեմ կարող ասել, հայացք նետեց դեպի իր անցյալը պատմական, դեպի իր առողջ գենը, դեպի հայ արմատը, վախի մթնոլորտում, սպառնալիքների մթնոլորտում, ապաթիայի, անտարբերության, անպաշտպանվածության մթնոլորտում, լուր անաղմուկ գնաց և իր խղճի ձայնը տվեց նրան, ում ուզում էր։ Տեղի ունեցավ ամենամեծ հաղթանակը, և ես այս մասին եմ հատկապես ուզում խոսել։ Այո, հաղթանակ, սա է իսկական հաղթանակի սկիզբը, որովհետև հաղթանակը սկզբում տեղի է ունենում մարդու ներսում, մարդու գլխում, մարդու հոգում, մարդու սրտի մեջ։ Եթե չկա այդ հաղթանակը, չի լինի ուրիշ հաղթանակ։ Եվ պատահական չի, որ այդ հաղթանակը տեղի ունեցավ Արցախյան շարժման 25 ամակի հետ կապակցված, այդ կապակցությամբ, այդ օրերին ավելի ճիշտ։ Շատերս, շատերս այդ շարժման առաջին իսկորից եղել ենք այստեղ։ Մենք հիշում ենք ինչ էր կատարվում։ Երիտասարդները երևի չեն պատկերացնում ինչ է նշանակում սովետական ահավոր երկիր։ Սա մի երկիր էր, որից սարսափում էր աշխարը։ Աշխարը սարսափում էր այդ երկրից, և այստեղ փոքր մի ժողովուրդ ոտքի կանգնեց ու հաղթեց այդ երկրին։ Բայց ինչպես, որովհետև ամեն մեկը իր հոգու խորքում, իր սրտի մեջ մենակ, առանցին, առանց որևէ սպառնալիքի, առանց որևէ պրոպագանդայի, ինքը իր մեջ այդ հաղթանակը տարավ։ Ես լսեցի խոսքեր, որոնք ասում էին, ափսոս, 25-ամյակը ուզում էինք լավ նշել, բայց այս շարժումը խանգարեց։ Ոչ, շարժումը չի նշվում շամպայններով և մեդալների բաժանումով։ Շարժումը նշվում է այսպես, շարժումով,
մաքրագործությամբ, սեփական սրտի մաքրագործությամբ, սեփական խղճի մաքրագործությամբ, եւ այս շարժումը, ինչպես եւ Ղարաբաղյան Արցախյան շարժումը, սա ինքնամաքրման շարժում է, սա է հաղթանակի սկիզբը, ուրեմն տեղի ունեցել առաջին քայլը, հաղթանակ, հաղթանակ, պետք է պարզ գիտակցենք, որ տեղի է ունեցել հաղթանակ, հաղթանակ մեր ներսում, մեր գլխում, մենք լուր, համեստ, հանգիստ, անվախ և արժանապատիվ կերպով տարել ենք այս հաղթանակը։ Այս հաղթանակի լուրը տարածվեց աշխարհով մեկ։ Ես հիշում եմ Սարդարապատի ճակատամարտի մասին, երբ կարդում էի, երիտասարդ էի, կոկորդը սեղմվում էր, արցունքները չէի կարողանում պահել, այսպիսի տեքստ կար, ասում էր, դե ոչ ոք չէր հավատում այդքան Սարդարապատի ճակատամարտին, մի խումբ հայեր դա կազմակերպեցին հերոսաբար, եւ երբ ճակատամարտի առաջին օրը, առաջին բռունցքի հարվածը տրվեց թուրքերի քթին, լուրը տարածվեց, եւ գաղթական հայեր, որոնք ընտանիքներով անգամ գաղթում էին սայլերով, չգիտեմ, բոլորը գաղթի ճամփան թողեցին, շուր եկան ու հետ վերադարձան Սարդարապատի ճակատամարտ, ճանապարհին սարերից իջնելով ջոկատներ էին կազմակերպում, որովհետև մարդիկ լսել էին առաջին հաղթանակի լուրը և ոգեշնչված գնում էին այնտեղ։ Հիմա նույն բանը այս լուրը տարածվեց աշխարհով մեկ, առաջին հերթին հիացած և զարմացած են հայերը, մեր եղբայրները, բոլոր հայերը զարմացած են։ Այս հաղթանակը զարմացրել է իսկապես բոլորին, և մեզ, ով որ տարել է հաղթանակը, սա անսպասելի է, իշխանություններին, որոնք ինքնավստահ էին, դրսում հայերին, օտար երկրներին, մեծ ու փոքր երկրներին, մարդիկ հիմա ասում են, ինչ պիտի անենք, որն է երկրորդ քայլը, ես նորից ասում եմ, Հայաստանում ստեղծվել է բացառիկ իրավիճակ, լուրջ խորքային փոփոխություններ անելու, և դրա սկիզբը, սիրելի հայ ժողովուրդ, դրեցիք դուք այս անսպասելի և մեծ հաղթանակով։ Սրանից մի քանի օր առաջ ես նյութերին ծանոթացել եմ հեռվից, ամբողջ օրը մենք նայում ենք, թե ինչ է կատարվում, կարդում էինք նյութերը, լուրերը, և ահա վերջերս ազգային ժողովի նախագահը հայտարարություն արեց, որ հայ տղամարդը ավելի լավ կլինի, որ իր էներգիան ծախսի ավելի շատ իր ընտանիքի բարեկեցության համար։ Շատ ճիշտ բան է ասել, մենք բոլորս կողմ ենք դրան, հայ տղամարդը ուզում է դա անել, բայց ցավոք սրտի նույն ազգային ժողովը, նրա խրոխտ աշխատակազմը, իշխանությունը ոչ մի կերպ թույլ չեն տալիս, որ հայ տղամարդը զբաղվի իր ընտանիքով, և մենք այսօր հենց այստեղ ենք հավաքվել դրա համար, որովհետև հայ մարդը ուզում է աշխատել, իր տունը պահել, բայց նա այսօր դրա հնարավորությունը չունի։ Այստեղ մարդիկ կան, հազարավոր մարդիկ, որոնց զավակները այսօր աշխատում են օտար երկրներում, իրենց տունը մի կերպ պահելու համար։ Մարդիկ հավաքվել են վերջին հույսով, պահանջով, որ մենք ուզում ենք նորմալ երկիր, որտեղ կարելի է նորմալ աշխատել։ Կրկնում եմ նորից, վաղը հաղթելու է նա, հիշեք, ով հաղթել է արդեն իր գլխում։
Ուրեմն ձեր գլխից հանեք պարտվողական մտքերը, հանեք ձեր գլխից այն մտքերը, որ ոչինչ դուրս չի գա, միևնույն է իշխանությունը իր լծակները կօգտագործի, միևնույն է, չգիտեմ, տանկեր կբերեն, կամ ես կանեն, կամ են կանեն, այսպիսի բան չի լինի, լավ հիշեք խոսքս, մարտի 1-ը չի լինելու երբեք, սա կմնա միայն որպես մեր պատմության դառը ու դաժան մի էջ, ես սրանով ամեն ինչ կվերջանա, և ամեն ինչ կարելի որ դա չլինի. Երկրորդ, այս շարժումը իր տեսակով զարմանալի է և ոչինչով չի հիշեցնում մյուս այլ շարժումներով. Սա ինքնաբուխ շարժում է, ինքներդ էլ գիտեք, և շարժման ընթացքը, շարժման ղեկավարը, որը ոչ մի տեպ չի ուզում, որ իրանուտանք, Ռաֆին, այն զարգացնում է բարեկամական ճանապարհով. Սա զարմացնում է բոլորին. Ոչ մի տեխնոլոգիա չի աշխատում. Մարդիկ չեն հասկանում, ինչ պիտի անեն. Նկատի ունեմ են մարդիկ, որոնք ուզում են դեգրադացնեն շարժումը, այլասերեն շարժումը և կասեցնեն նրա առաջընթացը. Ուրեմն, առաջին մեծ քայլը կատարված է, տեղի ունեցել մեծ հաղթանակ մարդկանց սրտերում, մարդկանց մտքերում, մարդկանց հոգու մեջ. Վաղը կհաղթինա, ով որ այսօր հենց հիմա կհաղթի իր հոգում. Ուրեմն, գլուխդ բարձր, հայ ժողովուրդ, գլուխդ բարձր և միշտ հիշիր, որ դու պատմական, բարձր մտավոր կարողությունների, բարձր բարոյական արժանիքների հիմ ժողովուրդ ես, որ պատմության ընթացքում կոտորվել է, կոտորակվել, մասնատվել, բայց երբեք չի ջարդվել. Ուրեմն մեկ անգամ ես եմ ասում, գլուխդ բարձր, հայ ժողովուրդ, հաղթանակ!